այսօրվա մասին, հա, Գյումրի է ուղևորվում համաժողովական շարժումը։ Երեք շարժումը այցելեց Վանաձոր, ընդ որում ավտոերթ, թե ավտոերթներ բազմամարդ, եթե տեղում մեզ դիմավորող վանաձորցիների հոց բազմություն էր առկա, չնայած վատ եղանակային պայմաններին։ Այսօր գնում ենք Գյումրի, Գյումրիում նույնպես մենք ունենալու ենք երթ, եթե եղանակային պայմանները դա ներեն և հանրահավաք, քանի որ մեր համակարգացիները ամեն ինչ տեղերում արդեն հասցրել են անել, թե մարզային քաղաքներում են ճանապարհներ փակել, թե միջպետական և միջմարզային ճանապարհներ են փակել, ժամանակն է, որպեսզի միտինգը գա մեր մարզի համակարգացիների մոտ, թեպետ միտինգներին շատ ու շատ մասնակիցներ կան մարզից, որոնք չնայած իշխանության վերջին խրխրոց ոչի փորձերին կասեցնել մարզերից եկող ցուցարարների մասնակցությունը միտինգներին Երևանում կարողանում են հասնել և մասնակցում են, որից հետո մենք վերադառնանք Երևան, Երևանում Ֆրանսիայի հրապարակում լինելու է Արցախի բարիկների փառատոն, ժենգյալով հաց և կուրկուտ են պատրաստելու և ծանոթացնելու այդ ճաշատեսակներին ժողովրդին, իսկ վաղը լինելու է կարևորագույն հուշկու մեծ հանրահավաք, որը հերթական անգամ աշխատանքով կապահովի անգործ մնացած ամեն ինչի մասնագետ Դանիել Հովհաննիսյաններին և նմանօրինակ անձանց, որ կարողանան հատ առ հատ հաշվեն մարդկանց թիվը, հետո բաժանեն 100-ի ու ներկայացնեն որպես ցուցարարների մասնակիցներ։ Հակառակ գործողությունը իրենք անում են իրենց աջակիցների ցույցերին, որոնք գիտեք Ֆրանսիայի հրապարակում պալատկաներ կան, որոնցում ավելի շատ մարդ են, քան 3 հավաքվել էին Նիկոլ Փաշինյանի աջակիցներ խորագրի ներքո ցույցի ընթացքում։ Այլ հարցեր։ Մարզային այցելությունները շարունակական բնույթ են կրելու։ Այս պայդրությամբ մենք այս երկու մարզ ենք այցելելու, բայց չի բացառվում, որ ընթացքում կհասցնենք այցելել նաև այլ մարզեր։ Պարզապես ես մի քիչ անհանգստանում եմ, որ մինչև հաղթանակը կարողա չհասցնենք մնացած մարզեր մտնել, բայց տեսնենք։ Ասում եք, որ հուշկու հանրահավաք է սպասվում 2 շաբթի, որ արդեն ծրագիր կա, թե ինչ գործողություններ եք իրականացնելու։ Ճիշտն ասած, ես չէի ուզենա դա բացահայտել, թող դա անակնկալ լինի, ես այն սրտի տրոփյունը, որը տեսնում եմ իշխանության տարբեր կալիբրի ներկայացուցիչների աչքերում, ուզում եմ պահպանվի մինչև վաղը 3 օրյան։ Բնականաբար ևս մեկ անգամ վերահաստատեմ, որ շարժման բոլոր հավաքները և բոլոր գործողությունները խաղաղ անհանգստության, խաղաղ ոչ բռնի գործողությունների ծիրի մեջ են, ինչքան էլ հիմարագույն հայտարարություններ տան ԱԱՑ-ն, ոստիկանությունը, դատախազը, Կարմիր խաչը և այլն, և այլն, և այլն, ինչ կառույց ունի Փաշինյանը իր ձեռքի տակ, բոլորի կողմից հայտարարություն, իմ քայլը հիմնադրամը հայտարարություն տարածի մեր հանրահավաքների հետ կապված, բայց բացառությամբ այն սադրիչների, որ ուղարկում են իշխանությունները, մնացյալ ամեն ինչը մեր գործողությունների ընթացքում խիստ խաղաղ է և անվտանգ ու ապահով։ Մամիջանյան, իսկ ինչ են հենց ընտրվել Շիրակ և Լոռու մարզը, այսինքն հենց այդ մարզերում կան, որ հանրությանը ավելի ինֆորմացնելու խնդիր կա։ Հայաստանի բոլոր մարզերում վաղուց արդեն շարժման ընթացքը անկասելի է, կարող էինք ընտրել ցանկացած քաղաք մեր երկրում, որը խնդիր չկա, պարզապես երկրորդ և երրորդ մեծությամբ քաղաքներն են ընտրվել, որևէ գաղտնիք բան չկա։ Ջանյան, վաղը երատոնն է սկսվում, Շուշիի ազատագրման շրջանն ենք մենք սկսում, փաստորեն միշտ հաղթանակներով ենք նշել, հա, երատոնը հիմա հայտարարվեց ամիսներ առաջ, Շուշին դժբախտ, դժգույն քաղաք է, մենք կորցրել ենք Շուշին իրականում, Շուշին այսօր թշնամու ձեռքում է։ Մենք նաև ամեն տարի նախորդ ձեր իշխանության ժամանակ տոնել ենք երատոնը հպարտացել Արցախի պաշտպանության բանակով, որովհետև երատոնի մեջ նաև այդ խորհուրդը կա։ Հիմա երատոնի են գնում և զրկված Շուշիից, և կասկածելի վիճակում է Արցախի անվտանգությունը, այս առումով ինչ կասեք, խնդրեմ։ Նախ, ոչ միայն Շուշին է թշնամու ձեռքում, այլ նաև Հայաստանն է թշնամու ձեռքում, այն մարդը, որ այն բոլոր զուլումները, որ բերեց Հայաստանի գլխին, չի կարող թշնամի չանվանվել, դա առաջին է։ Երկրորդ, Փաշինյանը մեզանից խլել է երատոնը։ Ես վստահ եմ, որ այս տարվա մայիսի 9-ը հիմք կդնի նրան, որ մենք հաջորդ տարիներին կարողանանք ասել քառատոն, որովհետև ժողովրդի հաղթանակը անհրաժեշտ է փաստագրել։ Վաղուց արդեն Փաշինյանը իշխանություն չունի, Նիկոլ չկա այլևս, ընդամենը մնացել է փաստագրել ժողովրդի հաղթանակը։
Բռնության կոչեր են անում։ Այս մասով ինչպես կմեկնաբանեք, որովհետև ինչպես դուք քիչ առաջ ձեր խոսքում նշեցիք, ԱԱՀ-ի եւ ոստիկանության հայտարարություններ այդպես էլ սին մնացին։ Իշխանության ներկայացուցիչները ձևակերպում են, որ բավական ծիծաղելի է այդ խունտայի համար արդեն, բայց ասպես ձևակերպեմ, իրենք մանդատից են խոսում, խոսում են, որ ժողովրդի աջակցություն ունեն, ժողովրդը Ֆրանսիայի հրապարակում է։ Թող գան ու տեսնեն, թե ինչքան աջակցություն ունեն, ընդ որում, իրենց անվտանգությունը ես անձամբ երաշխավորում եմ, թող իմ հետ կապ հաստատեն, եթե այդքան ռիսկ ունեն, ամենան գան ու լսեն, թե ժողովրդը իրենց մասին ինչ է ասում, իսկ այդ բռնության կոչեր, բախկված միտեղ ստատուսներ գրելը բավական հեշտ է, դա առաջին, երկրորդ, ինչ որ արդեն մի քանի օր է իրենք փորձում են շրջանառեն, ինչպես միշտ մահաբեր ուժը մահի վրա է քաղաքական դիվիդենդ աշխատում, մահացած երիտասարդի հետ կապված հերյուրանքներ են տարածում, արդեն իսկ հրապարակվել է եզրակացությունը դատաբժշկական, որում ասվում է, որ դա սրտի կանգ է և աստված հոգին լուսավորի և համբերություն իր հարազատներին, բնականաբար մեր կուսակից ընկերները, մեր շարժման անդամները մասնակցել են բոլոր արարողություններին, իսկ ինչ վերաբերվում է իրենց տարածած տեղեկություններին, իբր ասում են գնացեք ստուգեք վրանները, այնտեղ թմրանյութ են բաժանում, օգտագործում եւ այլն եւ այլն, ես պատասխանեմ մեկ շատ պարզ նախադասությամբ. Խելոք մնացեք, հետևեք, թե ինչ եք խոսում, թե չէ հանկարծ կարող է մենք հրապարակենք, թե ով որտեղ, որ ակումբում, որ նկուղում, որ փաբում եւ ինչ թմրանյութ է օգտագործում, ապակետանը նստած քարեր շպրտել պետք չի։ Մամի ջան, հարցամը շարունակում են հարցնել, թե պայքարի մասնակիցները, շարժման մասնակիցները ինչ ծրագրով են հանդես գալ, հայ թուրքական հարաբերությունների, հայ ադրբեջանական հարաբերությունների, Արցախի հարցով ինչ եք անելու, Հայաստանի Արցախի անվտանգության հարցով ինչ եք անելու։ Ես անկեղծ ասեմ, ավտոյերթը լավագույն վայրը չի ծրագրային ելույթի համար, բայց դրա մասին շարժման ամենատարբեր ներկայացուցիչներ բազմիցս խոսել են, կարող եմ մի քանի թեզով հիմա ասել։ Արցախի համատեքստում միանշանակ խոսք գնում է կարգավիճակի, Արցախի կարգավիճակի մասին։ Ինչի ենք մենք դրանում այդքան վստահ, որովհետև անմիջապես պատերազմից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ, համանախագահ երկրների ղեկավարները խոսել են, որ կարգավիճակի հարցը հետագա քննարկման ենթակա է։ Ուստի այստեղ կա երկու տարբերակ, կամ Փաշինյանը ստում է ու դա իր ցանկությունն է կարգավիճակի հարցը նշաձողը իջեցնելը, մեկ, երկրորդ տարբերակը այն է, որ մենք ավելի թույլ վիճակում ենք հիմա գտնվում մեր երկիրը, քան պատերազմից անմիջապես հետո։ Երկու տարբերակում էլ Փաշինյանը պիտի հեռանա, այլ ընտրանք չկա։ Թուրքիայի պարագայում մենք խոսում ենք միանշանակ առանց նախապայմանների, իրապես առանց նախապայմանների կարգավորման գործընթացի մասին, որովհետև երբ որ դեկլարատիվ հայտարարում է թուրքական կողմը, որ կա նախապայմաններ չկան, բայց ամբողջ գործընթացը շահկապվում է Արցախյան հակամարտության հետ, դա առանց նախապայմանների տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ու ես այսպես կարող եմ շատ երկար շարունակել, բայց ավտոյերթը արդեն մեկնարկում է, շատ շնորհակալություն, անփորձանք։